Նոյեմբերի 24-ից 27-ը Լեհաստանի Շետլես քաղաքում տեղի կունենա ուժային երամարտի այս տարվա կարևոր ստուգատեսը՝ աշխարհի գավաթը։ Այս կարևորագույն սպորտային միջոցառմանը իր մասնակցությունը կունենա նաև Հայաստանի Powerlifting-ի հավաքականը, Հայաստանի Powerlifting-ի ֆեդերացիայի նախագահ Գագիկ Սարոյանի գլխավորությամբ։ Նախապատրաստական փուլում տեղի ունեցավ անչափ կարևոր սեմինար հակադոպինգային գործակալության կողմից, որտեղ մարզիկներին ու մարզիչներին ծանոթացրեցին Ադամ ծրագրի հետ աշխատելու ուղեցույցին, որը մարզիկների տեղաշարժին հետևելու ծրագիրն է։ Վերջինիս միջոցով դոպինգսման պետք է կարողանա գտնել մարզիկներին մուշարում վերցնելու համար։ Եթե մարզիկը 12 ամսա ընթացքում ծրագիրը սխալ լրացնելու համար 3 անգամ նկատողություն ստանա, գորակազրկվի 4 տարով։ Մարզիկներին ներկայացված նաև արգելված նյութերի ցանկը, ինչպես նաև նմուշարություն վերցնելու կանոնակարգն ու ընթացակարգը։ Մարտական Եվ մեր դրոշը հայկական Թող ծատանվի միշտ հաղթական Դուք էլ եղեք միշտ մարտական Ձեզ ենք նայում հույսերով Մեծ հավատով հույզերով Միշտ եղեք արյուսներ արծիվներ Նախապատրաստական փուլի մյուս մասը դա քրտնաջան եւ հետևողական մարզումներն են, որոնք փաստում են, որ մենք ունենք մարտունակ հավաքական եւ միանշանակ բազմաթիվ անգամ բարձրանալու է հայկական դրոշը եւ հնչելու է հայոց հիմնը։ Հաջողություն ենք մաղթում մեր մարզիկներին եւ սպասում Լեհաստանից նրանց հաղթական վերադարձի։ Մայ հայրենիքի, մեր մարդիկների, պարկ մեր ասկին, պարկ մեր սուտաչին, Մայ հայրենիքի, մեր մարդիկների, Մարդիկ ուժնեն հարգում արդար